Տարեմութին հեքիաթներն իրականություն են դառնում նույնիսկ մեծերի համար։ Վանյանների բազմանդամ ընտանիքն էլ 2017-ի նախավերջին օրը վայելեց տարիների երազած անակնկալի քաղցրությունը։ Նրանք վերջին նոր տարին կանցկացնեն Խարխուլ տնակում։ Կամչատկայի հայկական համայնքի ղեկավարը որոշել էր տոնական անակնկալ մատուցել իր համակաղակացիներին։ Այս տարի ձեր մոտ հեքիաթային տարի պետք է լինի, նոր տարի, նոր կյանք։ Այսօր ես Տիգի նախարարի հետ, պարոն Բալասանյանի հետ կուզենք ձեր օջախը ուրախ լուր բերենք, բերենք ուրախ լուրը ու կուզենք մի հատ մինի սուրպրիզ ունենք ձեր ընտանիքի համար։ Այս վարձայի բանալի է։ Շատ շնորհակալ եմ, հաճապ շնորհակալ եմ, ես շնորհակալ եմ, հավատում եմ, այդ ուրախությունն է Տեր ջան, իրենց ընտանիքի բոլորին։ Ռուզան Նավանյանի հուզմունքը փոխանցվեց նաև ներկաներին ու բոլորով ուղևորվեցին դեպի նոր բնակարան։ Նորամուտը նոր բնակարանում սկսվեց Շիրակի թեմի առաջնորդի օրհնությամբ բարեմաղթանքներով, որպեսի հայոց բանակում ծառայող զինվորի ընտանիքում այսուհետ ուրախություն լինի, իսկ ինքը զինվորը խաղաղ ծառայու վերադառնա արդեն իր սեփական բնակարանը։ Անակնկալը նախաձեռնել ու կյանքի է կոչել բարերարն անձամբ, ասում է, միշտ է ցանկություն եղել օգնել իր հարազատ քաղաքին, բայց ի վերջո բարեգործությունը բնակարանի տեսք ստացավ։ Որոշում էր կայացրել օգնել անպայման որևէ ընտանիքի և տարեմուտին նվիրել բնակարան։ Մենք քաղաքապետի և սրբազանի հետ քննարկեցինք և շատ ուրախ եմ, որ այս ընտանիքը, որը ապրում էր շատ ծանր պայմաններում, այսօր ունեցավ այսպիսի գեղեցիկ բնակարան։ Միջով այսօր կան մարդիկ, որ արդեն 29 տարի ժվոտ վ դոմիկեղ վատ պայմաններում։ Պես միտք եղավ, այդ միտքը վաղուց կար, ուղղակի ժամանակի հարց էր կադարելու։ Այսօր հասավ այդ վախտոր, ստացավ խաթյաբսպես, ճիշտ է, շատ մեծ տուն չէ, երկու սենյակ է, բայց չեղաստեղից խաթյաբը տակ։ Հետո աղջիկը զանգել են, ասել են, որ ամսու 30-ին քաղաքապետարանից ենք զանգում, ձեզ անակնկալ կա։ Աղջիկս էլ ասեց, մա ինձ զանգեց, մա ասեց, ինչ անակնկալ կենի, ասի երևի որ ասենք ուրիշ բաներ չէ, երևի տուն է։ Առաջորը զանգ եկավ ինձի առավոտյան, բարևցես, ասի բարևցես, ում հետ եմ խոսում, Ռուզաննայի հետ եմ խոսում, ասեցի հայ մետ եք խոսում, բա Ռուզաննա ջան, ձեր տունը մարդ պիտի կա, ասի թող կա, որովհետև քանի անգամ են եկել ու գնացել, եկան տեսան, բա ձեր տուն պիտի տա։ Այսօր ամսու 30-ը պիտի նախարարությունից մարդ կա, մեքենայի մի պահ ասես, հիմա հաստատ չգիտենք, պիտի նախարարությունից կա, որ հաստատ էր, վախ ասեցի աստված, իմ երազանքս կոտրվեց, ասեցի նորից, այսօր եկա, երազանքս իրականացրեցի։ Այս օջախի մեջ 4 երեխա կա, որից մեկը մեր սամաններ, այսօրով պաշտպան է, այս օջախի մայրիկը ինձ համար հերոս է, որ այս պայմաններում կարողացել 4 երեխա դաստիարակել, որից մեկը այսօրվարով մեր սահմանները պաշտպանել։ Ամենագեղեցիկ նվերներ, որ կարելի էր հայկական սփյուռքի կողմից անել մեր Գյումրիում ապրող մի անապահով ընտանիքի։ Ռուզաննայի ու իր 4 երեխաների երազանքն իրականացավ գյումրեցի բարերարի շնորհիվ։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։